Hayren Avedrani Gertsumo Gökhet Navi Margosi Avedrani Vetsor Gökhi Mech Եվ իդի գայտամ 21-27 համարներ։ Հարմար օր մեգավ, երբ հերով տես իր ծնտյան օրը, ընտրիկ կներ իր մեծամեծներուն և հազարաբետներուն ու Գալիլեայի երևելիներուն հետ։ Հերովքյայի աղջիկը հանտեսին սրահ համտնելով բարեց ու հաջելի եղավ հերովտեսին և իրեն հետ նստողներուն։ Թագավորը ասավ աղջկան, խնդրե ինձ մե ինչ որ ուզես ու պիտի դամ քեզի։ Եվ անոր երդումը ասելով, ինչ որ տուն ինձ մե խնդրես, պիտի դամ քեզի, մինչև թագավորությանս կես։ Աղջիկը դուրս ելելով իր մորը հարցուց, ինչ ուզեմ, անալ ասավ Հովհաննես մկրտչին քուլուխը։ Շուտ մարդորալով թագավորին քով մտավ և խնդրեց ասելով, ուզեմ, որ շուտով սկուտեղի վրա Հովհաննես մկրտչի քուլուխը դասինձի։ Թագավորը խիստ դրտմեցավ, բայց իր երդումներուն համար ու իրեն հետ նստողներուն համար չուզեց, որ անոր խնդրանքը մերժե։ Թագավորը իսկույն Տահիճ մրգեց ու հրաման հրավ Հովհաննեսին քլուխը բերել։ Անալքնած սպանդի մեջ կլխադեց ծանիկը։ Այսօր կպապակիմ, որ ձեր ուշադրությունը կենտրոնացնեք երկու բարերու վրա, որոնք դեղի ունեցան երկու դարբեր հանդիսություններու ընթացքին։ Առաջին հանդիսությունը հիշված է երկրորդ թագավորած գրքի 6-րդ գլխի մեջ։ Այս հանդիսությունը դեր ունեցավ, երբ ուխտի դաբանագը փղշտացներու կողմէ քերի բռնվեմ մերջ վերադարձվեցավ Երուսաղեմ։ Եթե կարդանք երկրորդ թագավորած 6-րդ գլուխը, մենք տեսնենք, թե Դավիթ թագավորը և Երուսաղեմի բնակիչները նվագարաններով, քնարներով, դավիրներով, թմբուկներով, ձնձղաններով, թափերով դուրս ելան ուխտի դաբանագը թիմավորելու համար։ Հիմա ուխտի դաբանագը հրեաներու տաճարին սրբություն սրբոց կոչված վայրի մեջ գտնվող ամենակարևոր, ամենաէական առարգան էր։ Վստահ եմ ձեզ մեջ հադրեքիր են, թե դաբանագ ուխտին փայտաշեն և ոսկեզոտ սնդուկ ուներ, որում կապարգչին վրա գնստեին երկու քերովպեներ, այս երկու քերովպեները զուտ ոսկի է շինված էին։ Եվ այդ դաբանագի մեջ կբահվեր դասնապանյան, աստծո դասնապանյա օրենքը, մանանային մասմը, որով իսրայելացները գերակվեցան Սինայի ահավադի թափառումներու ընթացքին, և Ահարոնի քավազանը, որ զարգեցավ։ Այս երեքը կբավեին դաբանագի մեջ։ Եվ այս դաբանագը հրյաններու համար սրբություն սրբոց էր։ Հրյանները շատ դրտմեցան և դխրեցան, երբ փղշտացները գրցան ուխտի դաբանագը քերի առնել։ Եվ երբ վերադարձվեցավ Երուսաղեմ, մեծ հանդիսությամբ թիմավորեցին ձայն։ Երբ կգարտանք երկրորդ թագավորած 6-րդ գլուխը, կնկատենք, թե հիշված է, թե ուխտի դաբանագը նոր սայլիմը վրա դրին, և այդ նոր սայլով փոխադրեցին Երուսաղեմ։ Ինչու համար նոր սայլիմը վրա դրին։ Որտեղ 5 պետականի ժամանակ
Եթե արարգամը աստուծոնը վիրվեր, պետք էր անպայման նոր ընդար։ Կործածված արարգամը աստուծո չէին նվիրեր։ Ասոր համար ձարգազարդի օրը, երբ Հիսուս հաղթական օրեն Երուսաղեմ քաղաքը մտավ, քուրակ մը կործածեց, որուն վրա մարդ երբեք չէր նստած։ Եվ երբ Հիսուսի մարմինը խաչապայտեն վար իջեցուցին, այդ մարմինը ամփոփվեցավ նոր քերեսմանի մեջ, ուր անգե առաջ թիակ մը չէր զետեղված։ Ուրեմն Աստծո հանդեպ հարգանք ցուցադրելու համար մարդիկ անոր կնվրեին նոր արարգամներ։ Կործածված արարգամը երբեք Աստծո չէին նվիրեր։ Աստվածաշունչ Մատյանը գսե, թե ուխտի դաբանակը Դավիթի քաղաքը փերվեցավ։ Դավիթի քաղաքը Երուսաղեմի հրեաներու տաճարին հարավակողմը կգտնվեր, Կիդրոն և Հինոմ հովիտներու միջև։ Իսրայելացի հնակետներ բերումներ կատարեցին այդ վայրի մեջ և կդան Դավիթ թագավորի բալադին ավերակները և Դավիթի քաղաքի Հերթին մեկ մասը։ Դավիթի քաղաքը այսօր կգտնվի Արափափնակ գյուղի մեջ, որ Սիլվան կոչվի։ Եվ այս Սիլվան գյուղը Սելովմի ավազանի մոտն է, և Դավիթի քաղաքը ճիշտ այնտեղ էր։ Դավիթ այնքան ուրախ էր, որ ուխտի դաբանակը վերադարձվեցավ Երուսաղեմ, այնքան ուրախ էր, որ այդ հանդիսության ընթացքին թափորին գլուխ անցավ և սկսավ բարել։ Այսինքն ամենաբար մներ, որտև երկու թագավորած գլուխի 6-րդ, երկրորդ թագավորած գրքի 6-րդ գլուխի 16-րդ համարի մեջ կսես Սավուխ թագավորի աղջիկը իր պատուհանեն տեսավ Դավիթը, որ գցած կրդեր։ Ուրեմն մենաբար մներ, երբ Դավիթը քավազանը ձեռքին այսպես սկսավ ճոճվել և ցատկել, ուրախության արդարություն մներ։ Դավիթ իր քահանությունը Աստծո հայտնելու համար զոհեր մատուցանեց, և այդ զոհերուն մի սերը ժողովրդին միջև պաշտնեց և յուրաքանչյուր ընտանիքի դվավ հացի նկանակը, որ կպարունակեր չամիչ և ունգույս, չամիչ և ունգույս պարունակող հացի նկանակ դվավ յուրաքանչյուր ընտանիքի, որպեսի բոլոր ժողովուրդը մասնակից լային իր ուրախության։ Դավիթ այս հարիտով իր արքայական պատմությանը չէր հակած։ Սուրբ գիրքը գսե, ան հակած էր քահանաներու հատուկ շաբիկմը, քահանաներու հատուկ սպիտակ շաբիկմը։ Այս կերպով ան գուզեր հայտարարել, թե ինքը ոչ թե միայն քաղաքական առաջնորդ, այլ նաև իր ազգի հոգևոր առաջնորդը ըլլալ կպապակեր։ Այսինքն առաջին բառն է։ Երկրորդ բառը դերի ունեցավ հերովտես թագավորի բալադին մեջ իր ծնթյան դարետարձին առիթով։ Այս հերովտես թագավորը մեծն հերովտեսը չէր, որ Պետրեհմի մարուկները սպանել դվավ։ Այս հերովտեսը հերովտես Անտիպաս անունով ճանցված է և մեծն հերովտեսի որդին էր։
Eis Marte shat zech yank ma bretzav, gernak sel nechatz martmener. Irzun tian dare tarzin aritov, hrabiratzer, ir yergri ir takavutian yereveli anzer, zimboragan hramanadarner, yev hamer udelikner, pasmadesak hamer udelikner, yev arat chmichk, spasar kvetan nerganneru. Hantisuchun ir takatnagedin hasav, Եբ սողով մե կոչված երդասարդ աղջիկմը սկայացունց բարմը բարեց։ Այս աղջիկան բարը ներգաններուն սկացումները հրահրեց։ Եվ հերով տես ուզեց անոր վարցադրել։ Այնքան հաջելի եղավ այդ բարը հերով տեսին և ներգաներուն, որ ուզեց այս աղջկան վարցատրել։ Եվ աղջկան ասավ, ինչ որ ուզես կեզի գուդամ, նույն գետ է նույնիսկ թակավորությանս կես ուզես կեզի գուդամ։ Եարգի հերով տես այդ ճամանակ լրիվ կինով ծած էր և իր արդասանած խոսքերուն իմաստը չեր գիտեր։ Եվ չեր գնար նախատեսել իր կատարած խոստումին աղետալի հետևանքները։ Աղջիկը իր մորը հետ խաղորդակցության մեջ մտավ և իր մորը սավ ինչ խնդրեն թագավորեն։ Այդ երդասարդ աղջիկա մայրը հերովթիա կոչվեր և հերովթես Անտիպասի գիններ, բայց նախապես ամուսնացած էր Հերովթես Անտիպասի եղբոր Փիլիպի հետ եւ այդ աղջիկը Հերովթեսի աղջիկը չէր, Փիլիպեի աղջիկն էր։ Հերովթյան խոր ադելություն ուներ Հովհաննես Մկրտչին հանդեպ, որտեւ ան քանի անգամ բացահայտորեն հայտարարած էր, թե անոր ամուսնությունը ապօրեն էր։ Հիմա Հերովթյան առիթ ունեցավ իր վրեժը լուծելու Հովհաննես Մկրտչին։ Հրեա պատմիչներուն համաձայն սողովմեն բարելու հոժար չէր։ Սկիզբը սողովմեն բարելու հոժար չէր։ Հրեա պատմապաններ այդպես կսեն։ Բայց իր միտքը փոխեց, երբ Հերովթես խոստացավ անոր դալ ինչ որ ուզեր։ Մարկոս Ավրանչի լսե, երբ Հերովթեսը լսեց այս երդասարդ աղջկան խնդրանքը շատ դրդմեցավ, ինչու, որտև Հովհաննես Մկրտչի հանդեպ մեծ հարգանք ուներ։ Ժամանակ առ ժամանակ Հերովթեսը գայցել էր Հովհաննես Մկրտչին պանտիխության մեջ և անոր մտիկ կներ, անոր խոսքերում մտիկ կներ և Գարտը փաները շատ քոհ էր։ Երբեք իր մտքեն չեր անցած, որ այս աղջիկը այս տեսակ պահանջկը պիտի ներկայացներ։ Բայց քանի որ երդումրած էր աղջիկա ուզածը դալու, չեր գնար իր խոստումը տրժել։ Եվ հետևաբար այս Հովհաննես Անտիպասը հակառակ իր կամքին, Հակառակ իր խիղճին թահիճ մղրգեց և Հովհաննես Մկրտչը գլխատվեցավ։ Ուրեմն երկու բարերու պատմություն կա։ Մեկը երկրորդ թագավորած վեցորդ գլուխի մեջ, երկրորդը Մարկոսի Ավետարանի վեցորդ գլուխի մեջ։ Առաջին բարը օրհնապեր էր, երկրորդ բարը աղետապեր էր։ Մենք կալ այսօր երկու ընտրություն ունինք, գրնանք որոշել Դավիթ թագավորին ման աստծո ծառայել և կամ այլ գրնանք ընտրել Հերովթես Անտիպասին ման աստծո կամքին հակառակել։ Ընտրությունը մերն է։
19-րդ ներողություն 17-րդ տարաշրջանին Իրլանդայի մեջ կապրեր փիլիսոփ Էդմունդ Բըրք անունով, որ շատ համբավավոր խոսք մը ասաց է. Չարը կհաղթանակե, երբ բարի մարդիկ ծալլաբադիկ կնստին և կործ միջանան էր. Եթե այն ինչ որ ասված մեզ մեկը կնգալի չնենք, չարը պիտի հաղթանակե. Չարը կհաղթանակե, երբ բարի մարդիկ և հավատացյալ քրիստոնյաներ ծալլաբադիկ կմնան, կործ միջաններ և կամ իրենց փողոցի ցանը չեն բարձրացներ. Դեր մեզ օգնի է, որ մենք ճիշտ որոշումներ և ճիշտ ընտրություններ կատարենք. Եվ հիմա տերունական աղոթք երգելով պիտի եզրափակենք մեր այսօրվա վաշտամունքը. The Lord bless you and keep you. The Lord make his face shine upon you. The Lord be gracious unto you and give you peace. Amen.